Աշխարհի հնագույն կաշվե կոշիկը 10 օրը, ինչ ցուցադրվում է պատմության թանգարանում։ Այստեղ գրեթե ամեն օր մարդաշատ է։ Ամենահին ոտնամանը տեսնելու համար հիմնականում գալիս են արտասահմանցի զբոսաշրջիկները։ Ես սպեցիալն պոպրոսիլ ատսա, շտոբ օն մինա на каникулы вот эти летние прислал в Армению. Ես եկել եմ Դանիայից, լսել եմ հնագույն կոշիկի մասին, սակայն կարծում եմ այս թանգարանում ցուցադրվող այլ նմուշները ևս հետաքրքիր են։ Հիացած եմ ընդհանրապես Հայաստանի մշակույթով։ Հնագույն կոշիկի մասին իմացա հենց թանգարանում, այն հենց առաջին հայացքից ինձ հետաքրքրեց։ Կարծում եմ հայերը մեծ հպարտություն են ապրում ունենալով նման գտածո։ Հնագույն կոշիկը հայտնաբերվել է 2008 թվականին Վայոց ձորի Արենի քարանձավում։ Մեկ ամիս առաջ հնագիտության ինստիտուտը այն հանձնել է պատմության թանգարանին։ Ներկայում թե թանգարանի տնօրինությունը, թե հայ հնագետները աշխատանքներ են տանում կոշիկի կոնսերվացման, այսինքն դեղամիջոցներով մշակելու գործընթացը կազմակերպելու ուղղությամբ։